լինել է իշխանությունների քաղաքական թեզերն ապացուցելու համար։ Ֆակտով թիվի Մանյա Պողոսյան, պարոն Թաթոյան, իհարկե, քաղաքական ուժերի համագործակցության վերաբերյալ հարց հնչեցվեց գործընկերներից կողմից, բայց ըստ էության այս պահի դրությամբ դուք անուններ չհնչեցրեցիք, այդուհանդերձ ձեր քաղաքական ուժը միայնակ թե դաշինքով է մասնակցելու, եթե կա այդպիսի որոշում, խնդրում եմ նշել, և դուք Սերժ Սարգսյանի ժամանակ եղել եք պաշտոնատար անձ, արդյոք հնարավոր է համագործակցություն Սերժ Սարգսյանի ղեկավարած քաղաքական ուժի հետ։ Շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, ես ի սկզբանե ասացի, որ մենք ղեկավարվելու ենք հիմնախնդիրները, մենք մեր հիմք ենք ընդունել և գնում ենք այդ հիմնախնդիրները լուծելու ճանապարհով։ Եվ մենք նաև հայտարարել ենք, որ մեզ անհրաժեշտ է, որպեսզի այդ հիմնախնդիրների լուծման առաջ մենք աշխատենք հանունի, մենք միավորենք մեր ողջ հասարակությանը, և մենք գնալու ենք մեր օրակարգով, ինչպես արդեն ասացի, ու խոսելու ենք մեր բոլոր քաղաքացիների հետ բնականաբար։ Երկխոսություն է լինելու, հանդիպումներ, քննարկումներ և այլն։ Բոլոր քաղաքական ուժերի հետևորդները, քվեարկողները մեր քաղաքացիներն են, չէ՞։ Մենք բոլոր քաղաքացիների հետ աշխատելու ենք։ Թե այս պահին մեր օրակարգը սա է, և մենք հստակ աշխատելու ենք այս ուղղությամբ։ Մեր որոշումներն է կայացնելու ենք մեր առաջնահերթություններից ելնելով, որոնք, դարձյալ ասացի, ուղղված են լինելու մեր հասարակության առջև այսօր ծառացած հիմնախնդիրների լուծմանը։ Տեսեք, ես հիմա նորից ասացի, ես այդ դաշտեր, ում հետ, ոնց, ինչ, ես հիմա չեմ մտնելու այդտեղ։ Ես հստակ ասում եմ, որ մենք մեր հիմնախնդիրները, որոնք արձանագրել ենք, մենք պետք է լուծենք։ Հիմա եթե ես նորից դուք տարեք ինձ այդ դաշտ, ես այդտեղ չեմ մտնելու, որովհետև դա մեր օրակարգը չի։ Նախկին, ներկա, սև, սպիտակ և այլն, դա մեր օրակարգը չի։ Մեր օրակարգը աշխատել հանուն, ոչ թե հակադրություններով, աշխատել խնդիրներ լուծելու համար, մեր ժողովրդի համար խնդիրները, մեր երկիրը բոլորով միասին այս վիճակից հանելու համար։ Սա է լինելու մեր աշխատանքը, մեր օրակարգը քաղաքացիների հետ։ Sputnik Արմենիա, Աշոտ Սաֆարյան։